Պարոն Ավենյան, վերելակների մասով ոչինչ չասեցիք, մի շարք ծրագրեր ներկայացրեցիք, բայց ուզում հասկանալ այն ծրագիրը, որը քաղաքապետարն իրականացնում էր եւ նպատակ ուներ ամբողջ քաղաքի հին վերելակները փոխարինել, արդյոք արդիական է եւ շարունակելու են, եւ սենց մի հարց, խոսում էիք հեղեղների մասին, խոսում էիք ջրամատակարարումը եւ հեղատար համակարգը Վեոլիա ջրին պատկանելու մասին, բայց արդյունքում տուժում է Երևանցին։ Պայմանական Արզենի ձորում, հա, Արզենի ջրատարի վթարներ մենք ունեցանք, Արաբկիրի կեսը ջուր չուներ այդ ընթացքում եւ խնդիր էր առաջանում, անգամ սահմանված ժամկետը, որը պետք է ջրամատակարարումը այդքան ավել չէ, ջրամատակարարման դադարեցումը այդքան ավել չտեվի, խախտվում էր կարծես։ Հիմա ինչ է պետք անել ամեն դեպքում, չի կարելի ասել, դա մերը չի, դա Վեոլիա ջրինն է եւ իրենք պետք է հարցը լուծեն, քանի որ դուժում են երևանցիները։ Արդյոք չկա, հիմա նաեւ գործակարգավորականի ժամանակ նշվեց, որ պայմանագրի փոփոխություն են տեղում, ի՞նչ է դա ենթադրելու իրենց, ամեն դեպքում մի քիչ եթե նորը պարզաբանենք։ Շնորհակալ եմ։ Այո, պատասխանատվության եւ պարտականության տեսանկյունից դա Երևանի քաղաքապետարանին ամենավերջինն է վերաբերում այդ ամբողջ համակարգը, բայց մենք ամենաշահագրգռված կառույցն ենք, որբիսի այդ հեղեղատար համակարգերի հիմնանորոգումներն իրականացվեն, կոյուղատար համակարգերի ներդրումներն ու հիմնանորոգումներն իրականացվեն, եւ նույն Արզենի ջրատարը, որը Երևանից դուրս է գտնվում, չվթարվի։ Նույն Արզենի ջրատարի վերաբերյալ երևի տընց մի 3-4 գրություն, նայն ես 2022 կամ 23 թվականից սկսել եմ գրել։ Եվ իրականում այստեղ, ասենց ասեմ, էլի մեղավորներ չփնտրելու դրամաբանությամբ է պետք գնալ, այլ պետք է գնալ կառուցողական համակարգը վերանայելու, համակարգը վերակազմակերպելու դրամաբանությամբ, որը հենց հիմա փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ իրականացվում է, այսինքն այս քննարկումները շատ արդեն կոնկրետ արձանագրումներ են տալի, մենք գույքագրել ենք խնդիրները, մենք առաջարկները մենք ներկայացրել ենք, հիմա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, Երևանի քաղաքապետարանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը եւ Տիգրան Խաչատրյանի գրասենյակը լծված են այս լուծումները տալուն։ Այս լուծումները ենթադրելու են նոր ներդրումային փաթեթների իրականացման ծրագրեր, եւ արդեն ընդամենը տեխնիկական հարցն է մնալու, դա Վեոլիա ջուրն է իրականացնելու, դա Երևանի քաղաքապետարանն է իրականացնելու, թե օրինակ նախարարությունը, բայց կարևորը, որ այս ծրագրերը ֆիքսվեն, ֆինանսավորումը համապատասխանաբար միջնաժամկետ ծրագրերում ֆիքսվի, այս նմանատիպ աշխատանքներն իրականացնելու համար, որովհետև լավ, Երևանի քաղաքապետարանը շարունակաբար մենք ամեն տարի ինքներս, կարելի ասել իրավական տեսանկյունից ամենավերջինը այս պատասխանատվությունը կրելով 14 կիլոմետր տարեկան կոյուղի ենք փոխում մենք մեր ֆինանսավորմամբ, իսկ կոյուղին պետական գույք է, հետո պետք է հանձնենք պետ գույքին նաև։ Այսինքն մենք հասկանում ենք խնդիրը, մենք խնդրի սրությունը հասկանում ենք, եւ անընդհատ ամենապրոակտիվը նաեւ այս խնդիրը համակարգը փոխելու համար նաեւ մենք ենք հանդիսանում, եւ այստեղ ասում եմ, այս են դեպքը, որտեղ միանշանակ չի մեղավորներ փնտրել ու ասել, այ գիտեք, Վեոլիա ջուր, դու ես մեղավոր, կամ չգիտեմ, կառավարությունը այն ժամանակ, որ սենց չաներ, այլ սենց, այնց դա պրոդուկտիվ չի, դա արդյունք չի տալու, հիմա պետք է այդ համակարգը վերանայել, պայմանագրերը վերանայել, հասկանալ ով է իրականացնում ծրագրերը։ Վերելակների մասով, վերելակների մասով ոնց որ թե նշել է, այս տարի Երևանի քաղաքապետարանը իր ֆինանսավորմամբ նույնպես իրականացում է 500 վերելակի փոխարինում, եւ այս տեմպը պահպանելով մենք մինչեւ հաջորդ նախընտրական շրջան ամբողջապես մեր խոստումը իրացրած կլինենք, այսինքն Երևան քաղաքում այդ հնամաշ վերելակներից չի մնա։ Եթե բացեմ, թողեն ներողություն եմ խնդրում, սակայն նաև ցանկանում եի ձեր կարծիքը լսել։ Պարոն Ավնյան, դուք գոհ եք վերելակների որակից նոր փոխված, որովհետև շատ խնդիրներ կան, սկսած մոնտաժից մինչև անգամ պահպանում։ Գիտեք, ամեն ինչ համեմատության մեջ է պետք նայել, որովհետև եթե մենք խոսում ենք օրինակ 1959 թվականին տեղադրված, չգիտեմ որ զավոդի արտադրության վերելակի փոխարինման մասին, պետք է հասկանանք, որ մենք ունենք տենց, չգիտեմ, դեռևս 3000
վերելակի փոխարինման խնդիր։ Եվ վերելակի փոխարինման ծրագիրը ամենաէժան ծրագրերից մեկը չի։ Այսինքն մենք մոտավորապես ամեն վերելակի վրա միջինացված ծախսում ենք ինչքան 10 միլիոն դրամ, չէ՞, 10 միլիոն դրամ, այսինքն մոտավորապես 5 միլիարդ մեր 64 միլիարդանոց բյուջեից մենք ծախսում ենք վերելակների փոխարինման վրա, որովհետև հասկանում ենք, որ դա անվտանգության խնդիր է։ Համարյա 10%-ը մեր սեփական եկամուտների մենք ծախսում ենք էլի ոչ մեր գործառույթի վրա։ Դա օրենքով համատիրության ենթակայության տակ գտնվող գործառույթ է, բայց նաև հասկանում ենք, որ այդ համատիրությունը չի գործում։ Դրա զուգահեռ նաև այս Երևան թիմից հետո առաջարկում ենք համատիրությունների մասին նոր օրենք, որը որ ինչ որ մի փուլից այս, գիտեք, անընդհատ կրակ հանգցնելու տրամաբանությունից համակարգ ստեղծելու տրամաբանության պետք է տանի, որ ամեն մի կառույց իր պատասխանատվությունը, իր լիազորությունը կարողանա իրացնի համապատասխան ֆինանսավորմամբ նաև։ Եվ երբ որ ես անընդհատ այս ֆինանսական մասի հատվածի մասին խոսում եմ, այս բոլոր ծրագրերը, որ Երևանի քաղաքապետարանը իրականացնում է, դա նաև էականորեն այս աճած ֆինանսական հոսքերի շնորհիվ է, բայց դա մեր խնդիրների, ասենց ասեմ, նույնիսկ կեսը տարեկան խնդիրների առաջացող կեսը չի լուծում։ Եվ այդտեղ էլ նույնպես առաջարկություններ ենք արել մեր գործընկերներին հարկերից մասհանումների տեսքով, ընդհանուր հարկային բյուջեից մասհանումների տեսքով ֆինանսավորում հատկացնել մեզ։ Մենք հետագայում այդ համատիրությունների մասին օրենքում առաջարկելու ենք որոշակի ֆինանսական աջակցություն, սուբսիդավորում և քաղաքապետարանի կողմից և կառավարության կողմից այդ կառույցներին, որովհետև իրենք էլ պետք է ունենան այդ ֆինանսական հնարավորությունը իրենց գործառույթն իրականացնելու, որովհետև այդպես անընդհատ, գիտեք, համակարգը պետք է փոխենք և այդ համակարգային լուծումները պետք է տրվեն, ամեն մարդ կարողանա զբաղվի իր գործով, ոչ թե Երևանի քաղաքապետարանը գնա զբաղվի շենքերի սպասարկմամբ։